Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք մի հետաքրքիր հարցի շուրջ, որ ամենքից էլ պիտանի է ու ամենքից համար էլ հարկավոր է այս կյանքի մեջ հասկանալու համար, Աստվածաշունչը ճիշտ հասկանալու համար, ասուկանքը ճիշտ կատարելու համար, այն ճանապարհի մեջ, մեր հավատքի ճանապարհի մեջ, որ Աստված մեզ առաջնորդում է, դրա մեջ մեզ պիտանի է, շատ պիտանի է, կարևոր է, որ մենք հանկարծ չլինի, թե ասուկանքին հակառակ գնանք կամ մեր հասկացածը պնդենք։ Մի խոսքով լավ եկեք աղոտ կանենք ու խոսենք այդ մասին։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Հայր, ես գիտեմ, որ դու ամեն վարքյան մեր հետ ես, ամեն մարդու հետ ես իմ հայր։ Դրա համար ես քեզ շնորհակալություն եմ ասում իմ Տեր, խոնարհում եմ քո առաջ, փառավորում եմ քո սուրբ ու սքանչելի անունը իմ Տեր, եւ ուզում եմ, որ ամեն վարքյան մեր հետ լինես, ամենակարող իմ Տեր, որպեսզի չլինի թե հանկարծ չարաճճի մանուկների պես սխալվենք, թերանանք ամենակարող իմ Տեր կամ սայթակենք օրհնյալ իմ Աստված։ Դու միշտ մեր հետ եղի, մեզ պահի ու պաշտպանի, մեզ առաջնորդի այս չար աշխարհի մեջ իմ հայր, փառք ես, շնորհակալ եմ քեզանից։ Փառավորում եմ քո սուրբ ու սքանչելի անունը, ամեն։ Ամեն։ Տեսեք, ես նախ մի տեղ եմ ուզում, մեկը մի հարց ա գրել, այսպիսի, տեսեք, Օրինաց 22:5-ի խոսքը շալվարի մասին է, թե ոչ, խնդրում եմ ասացեք։ Օրինաց 22:5-ը, սիրելիներ, եթե մենք կարդանք, այդ մասին ես խոսացել եմ, այնտեղ ասում է կինը տղամարդու հագուստ չհագնի, տղամարդը կնոջ հագուստ չհագնի, կոնկրետ չի ասում շալվար չհագնի կինը, կոնկրետ չի ասում, ես հիշում եմ իմ ապաշխարության առաջի տարիներին, ես պատասխանատու էի մեր գյուղի եկեղեցում եւ մի քույրիկ շալվարով եկավ պաշտամունքի, ես մի անգամից բորբոքվեցի, այսինքն խռովեց իմ ներսը, որ թե շալվար հագավ, չպետք է հագնել, մենք բոլորս էլ գիտենք, որ շալվար պետք չի հագնել, մենք բոլորս էլ հասկանում ենք, որ շալվարը տղամարդու հագուստ է, կնոջ հագուստ չի, դրա համար արգելում էինք, օրենքի տակ եղած, հենց ասած, արգելում էինք կանանց, որ շալվար չհագնեն, եւ ես քրոջն ասի, քույրիկ, ես ինչ ես անում, ինչի համար է շալվար հագե, չէ որ գրված է, չէ որ ոչ մեկ չի հագնեմ, մեկը ինձ իսենց արեց, արկածի եղբայրից ինչ է գրված Աստվածաշնչի մեջ, ասի գրված է, որ կինը տղամարդու հագուստ չհագնի, մեկ էս ցույց տվեց, ասեց, «Էսի տղամարդու շալվար չի, տես, ցեպ չկա, կոճակ չկա, տղամարդու շալվար չի», էսի ասեց, «Էսի կնոջ շալվար է, կնոջ հագուստ է էսի»։ Ու ես ես կանգնեցի, ինչ եմ ուզում ասեմ, սիրելի քույրս եւ եղբայրս, դու նայի խնդրում եմ, նայի 189-րդ թողարկումը, ես այդ մասին կնոջ հագուստի եւ տղամարդու հագուստի մասին խոսացել եմ 189-րդ թողարկման ժամանակ, որպեսզի նորից չկրկնեմ, նորից չխոսենք այդ մասին, դուք նայեք այդ 179-րդ թողարկումը։ Լավ, այսօրվա հարցը ես ուզում եմ կարդալ ամենքի շինության համար, տեսեք, մի հոգի, չգիտեմ ճիշտ ասած կինա թե տղամարդ, գրել է, կինը եթե ձեր ասելով մարդու ցանկությունն է, ինչպես է Աստված ասում սիրիր կնոջդ, Մատթեոս 19:3-7 Սիրիր կնոջդ եւ Մատթեոս 19:3-7 Հիսուսն ասում է Աստված որ միավորեց մարդը թող չբաժանի, մարդը թող չբաժանի։ Տեսեք սիրելիներ, իմ ասելով այս հարց տվողը հետաքրքրվում է, եթե ես ասում եմ, որ մարդը կնոջ ցանկությունն է, ոնց Աստված ասեց, որ Աստված է, Հիսուսն ասեց, որ Աստված եթե միավորել է մարդու կնոջը մի բաժանվեք, բայց եթե իմ ցանկությունը տանում է չարության, իմ քարոզի ժամանակ ես ասել եմ, որ բաժանվեք այդ կնոջից, թողեք այդ կնոջը, հարցը այս մասին է, սիրելի քույրս եւ եղբայրս, հիմա խոսենք այդ մասին, որպեսզի այն ավելի պարզ լինի, թեև ինձի թվում է, որ ես մանրամասը խոսացել եմ այս թեմայով, ինձի թվում է, որ խոսացել եմ, ու անպայման խոսացած կլինեմ, որտեղ տեսեք, Մատթեոս 19-րդ գլխից կարդում եմ, 3-րդ խոսքից։ Փարիսեցիները նրա մոտ եկան եւ նրան փորձելով ասում էին. Արժան է արդյոք մարդիս, որ իր կինը արձակե ամեն որևէ պատճառի համար։ Նա էլ պատասխանեց եւ ասաց նրանց. Չեք կարդացել, թե նա որ սկզբից ստեղծեց, արու եւ էկ ստեղծեց նրանց։ Եվ ասաց.
Սրա համար մարդ կթողե հայրը եւ մայրը եւ իր կնոջը կհարե եւ երկուսը մեկ կլինեն, մեկ մարմին։ Եվ երկուսը կլինեն մեկ մարմին, որովհետև այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Արդ այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանե։ Տեսեք, մարդ ու կին մեկ մարմին են դառնում։ Մարդը կթողի իր հորն ու մորը եւ իր կնոջը կհարի։ Տեսեք, սիրելիներ, նորից եմ կրկնում, աստվածային կին կա եւ Աստծուն ծառայող կին կա, Աստծուն հնազանդվող կին կա եւ սատանային հնազանդվող կին կա, մարդու մեջ, իմ մեջ ցանկություն կա, որ ես գողանամ, սուտ ասեմ, չարություն անեմ, ադամական ցանկությունը, բոլոր մարդկանց մեջ կա այդ ցանկությունը։ Դա սատանայական կինն է, սատանայի կինն է։ Իսկ աստվածային կինն է, որ աղոթքի մեջ հարատևեմ, ողորմություններ անեմ, դիմացինիս համար կյանքը զոհեմ, ցանկությունը իմ մեջ։ Ես մի ժամանակ կամ հետ ստեղ Մոսկվայում, երբ որ մեքենայով եթում եմ, մեր շենքից դուրս եմ գալի, նայում եմ փողոցներում, որ ծանոթ մարդ լինի, մեր շենքից մեկը լինի, որ վերցնեմ հետս տանեմ։ Կարծես թե լավություն։ Տանեմ մինչև ստանցիան մեր, որ իրանք սպասում են մարշրուտկայով եթան, իմ ճանապարհի վրա են այդ։ Իմ ցանկությունն է այդ ստիպը ինձ, որ ես տենց անեմ։ Ես չեմ կարծում, որ ամեն մարդ աշխարհիկ մարդ դες կմտածի։ Մինչև իր ամենամոտիկ մարդը չլինի կանգած կանգառում, մինչև անգամ ձեռը մինչև սեշչանի չեն կանգնի մարդիկ։ Որտեղ կանգնեն, նստեն, դուրը եսին ոնց փագեն, ցեխոտ ոտերով նստեն մեքենան եւ այլ, իրենց ցանկությունը իրենց ներսից ասում եմ մի վերցրա։ Անցած անգամ մեկին վերցրի սաղ ավտո կեղտոտեց, օրինակի համար եմ ես ասել։ Իսկ իմ միջի ցանկությունը կա մի հատ ուրիշ ցանկություն, որ լավության համար է բնակված իմ մեջ, sense ասած աստվածային ցանկությունա, նա ուզում է, թեկուզ եղտոտվի, թեկուզ ավտոն ուժեղ դուրը խփի, թեկուզ ինչ ուզում անի, ուզում ես վերցնես լավություն անես իրան։ Սա չէ որ ծնվում է ցանկությունից։ Մեկը ցանկանում է չտանի, մյուսը ցանկանում է որ տանի, օգնի, այն մյուսը չօգնի։ Անցած անգամ մի կին ինձ զանգել է Ամերիկայից, Նյու Յորքից, Արկադի եղբայր կներես եւ այլը ես ձեզ փող եմ ուղարկել, ինքը արդեն ուղարկել է, մենք իրար չենք ճանաչել, ոչ մի անգամ իրար հետ չենք խոսացել։ Փողը ուղարկելուց հետո ես մտքովս անցավ, չգիտեմ ինչի ես ցանկացա, ես ուզում եմ որ դու նկարահանում ես անում, ծախս ես անում եւ այլ, ուզում եմ միլիոնով օգտակար լինեմ ձեզ։ Ու բավականին գումար էր ուղարկել, նու բավականին ես չեմ ասում, չգիտեմ, ինչքան ոչ էլ քիչ էր ուղարկել։ Իր համապատասխան ինքը թոշակառու կին էր։ Շատ մեծ բաներ արել։ Այն աղքատի երկու լոմանկը հիշեք, իր համեմատ ինքը մեզ ինչ եմ ուզում ասեմ, նայեք, իր միջի ցանկությունն էր մղե դրա։ Իր ցանկությունը։ Իսկ մարդ կա, նայեք, ոնց ասեմ, ցանկությունը չի, ցանկանը որ տա, չի ուզում ցանկությունը։ Մեր մեջ, իմ մեջ, ձեր մեջ, բոլորիս մեջ կա։ Հիմա ես կկարդամ այդ մասին, Աստվածաշնչյան այդ կանանց, այդ ցանկությունների մասին, որոնք ծառայում են այդ ցանկությունը ասուն, որոնք ծառայում են սատանային։ Ես հանել եմ անունները, հիմա կկարդամ։ Ես կարդամ լավ էս շարունակությունը, երբ որ Քրիստոսին փորձելու համար ասեցին կարելի է կնոջից բաժանվել, թե ոչ, եւ Քրիստոսը պատասխանեց, որ ոչ, Աստված որ միավորեց, թող մարդը չբաժանի, որովհետեւ այլևս երկու չեն, այլ մեկ մարմին։ Արդ այն, որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի։ Տեսեք, մարդը կթողե իր հորն ու մորը եւ իր կնոջը կհարի։ 4-րդ խոսքը գրված։ Մարդը կթողա իր հորը եւ մորը, իր կնոջը կհարի։ Մարդը Ադամն է, մենք գիտենք ամեքսել։ Մեր հին մարդն է։ Մեր նոր մարդը Քրիստոսն է։ Ստե Քրիստոսը խոսում է մեր հին առաջի մարդի մասին, ասում է մարդը կթողի իր հորն ու մորը, իր կնոջը կհարի։ Եթե վերջին հաշվով մենք նայենք մարդու հերն ու մերն ովքեր են։ Մարդու մայրը հպարտությունն է Ադամի, հպարտությունից է ինքը ծնված, ամեն մի մարմնավոր մարդ։ Իսկ հայրը իր սատանեն է։ Հիսուս Քրիստոսը իր ազգի, իր եվրե Իսրայելի ժողովրդի քահանաներին, դպիրներին, փարիսեցիներին, որոնք տաճարում ծառայում էին, բացարձակ պարզ ճակատներին ասեց դուք սատանայի Ձեր հայրը սատանան է, դուք սատանայի որդիներն եք։ Բայց նրանք սատանայի որդիները չէին, նրանք բարկացան, մենք Աբրահամի որդիներն ենք, մեր հայրն Աբրահամն է։ Հիսուսն ասաց, եթե Աբրահամի որդին եք, Աբրահամի գործերը կանեիք։ Բայց դուք ձեր հոր գործերն եք անում։ Այսինքն հասկանում եք սերներ, կապ չունի որ իսրայելացի էին իրանք։
Իրանց գործերը չար էր նշանակում իրանց հայրը սատանեն էր։ Նույնպես այդտեղ Քրիստոսն ասում է, մարդը կթողի իր հորն ու մորը, կհարի իր կնոջը։ Մարդը չի մտածում իր հայրը, մայրը ինչ ասում իրան։ Հայրը ուզում է որ չարություն անի, բայց Ադամի մեջ չի կինը, որը Եվան է, հարում է Եվային, այսինքն թողում է իր հոր մոր ասած խոսքը։ Մարդը առաջի մարդը Ադամը կարա եւ բարի անի եւ կարա չարը գործեր անի։ Կարա ամեն գործեր անի, այսինքն իր համար ինքը տգիտությունից առաջնորդվում է, իր ցանկությունից առաջնորդվում է, իր ցանկությունը ոնց իրան հրամայեց, ոնց ասեց, ինքը ասենց կոպիտ ասած գլուխը կախ անում է։ Ոնց որ Եվան տվեց պտուղ ասես կեր, գլուխը կախ Ադամը վերցրեց ու կերավ։ Մեկացավ, ինքը թողեց իր հորը, որը Եհովա Աստվածն էր, որը պատվիրել չուտես, թողեց Եհովայի խոսքին եւ հարեց իր կնոջը, այսինքն կերավ այդ պտղիցը։ Տեսեք շարունակություններ կարդամ ու անցնենք բուն թեմային։ Նրան ասացին, ապա ինչու Մովսեսը պատվիրեց մեզ արձակման թուղթ տալ եւ արձակել նրան։ Նրան ասաց, թե Մովսեսը ձեր քարասրտության համար տվավ ձեր կնիկներին արձակելու։ Տեսեք, կնիկներին, չի ասում ձեր կնոջը, որտեղ մեր կանայք շատ են, մեր ցանկությունները մեր մեջ շատ են։ Մանավանդ մինչև Քրիստոսը հին ուխտի մեջ լիքը ցանկություն կար մարդկանց մեջ։ Քրիստոսով գոնե էլի մի ցանկություն ունենք մենք, մենակ հորը, մենակ Տիրոջը։ Իսկ այն ժամանակ հին ուխտի մեջ, Մովսեսի ժամանակ, լիքը ցանկություն կար։ Դրա համար Պողոս Հիսուս Քրիստոսն ասում է, ձեր ցանկություններին հոգնակի է խոսում, ձեր այսինքն ձեր կանանց, որը վերջին հաշվով ձեր ցանկություններն է։ Ձեր քարասրտության համար հրաման տվա, որ ձեր կնիկներին արձակեք, կնիկներին։ Միտքը խորը, որ կարդակ ուշադիր կարդակ ամեն խոսքի վրա սիրելիներ, կբացվի այս հայտությունը ձեզ ամենքի դել։ Բայց սկզբից այնպես չեղավ։ Մի խոսքով, բայց սկզբից այնպես չեղավ։ Հիմի հարցի կոնկրետ իմաստը։ Ինչի համար ձեր ասելով մարդու ցանկությունը կիննա, ինչպես է Աստված ասում, սիրիր կնոջդ։ Եթե իմ ցանկությունը կիննա ու կինս չարություն անում, ոնց Աստված ասեց սիրի կնոջդ։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, ես ուզում եմ որ մենք ուշադրություն դարձնենք Աստվածաշնչին, ամբողջ ծննդոցից մինչև հայտնության մեջ գրված տեղեր կան Աստվածաշնչի մեջ, որ իրար կարծես դեմ են գրված, իրար կարծես հակասում են։ Ես այս թեմայով շատ եմ խոսացել, ակնարկը շատ եմ արել, բայց հակասություն չկա Աստվածաշնչի մեջ։ Աստվածաշնչի մեջ ասում է Հուդայի առյուծը հաղթեց, առյուծը ասում Քրիստոսին, որ Քրիստոսը հաղթեց, Հուդայի առյուծն էր նա։ Բայց միտեղ էլ ասում է սատանեն մռնչացող առյուծի պես։ Հիմա ոնց հասկանանք առյուծը Քրիստոսն է, ասում է առյուծի պես մռնչացող։ Կարծես խառնվում է իրար, բայց մենք Սուրբ Հոգիով, հոգևորների հետ ենք համեմատում, ինչպես Պողոս առաքյալն ասում։ Մենք Սուրբ Հոգով ամեն մեկը դնում ենք իր տեղը։ Առյուծի ուժը, սատանայի ուժն աստ է, որ մռնչացող հաղթում ամեն մարդու։ Եվ նույնը Քրիստոսի հաղթանակը առյուծի ուժն էր, որ հաղթեց։ Առյուծը ստեղ կապ չունի, սատանա թե Քրիստոսն հետ չի ասում, ուղղակի առյուծի ուժն է նմանացնում իրանց։ Մենք պետք է համեմատական կարգով նայենք իրար։ Կամ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց։ Միտեղ էլ ասում է, որ չսիրեք աշխարհը։ Ինչ կա աշխարհի մեջ, հակառակը ասում, թշնամի ասում։ Աշխարհը Աստված սիրեց իր որդուն ուղարկեց, դեղել ասում աշխարհը մի սիրեք ոչ էլ ինչ-որ կա աշխարհի մեջ։ Աշխարհի սերը թշնամությունը ասում հանդեպ։ Հակասական է կարծես իրար, բայց Սուրբ Հոգով ամեն բանը գնում է իր տեղը սիրեք քուրեր եւ եղբայրներ։ Հենց էս է պատճառը, որ այսօր քրիստոնեական աշխարհի մեջ բոլոր եկեղեցիները մի խոսքը բռնում են, բաժանվում են մեկը մյուսից։ Եհովայի վկաներն ասում են կյանքը երկրի վրա է, կյանքը երկրի վրա է, գրված Աստվածաշնչի մեջ։ Հեզերը կժառանգեն երկիրը։ Նոր երկիր կլինի ու ընդեղ արդարությունը կբնակվի։ Գրված է, որ մի ազգալի, մի գնում է երկիրը, բայց երկիրը հավիտյան կանգուն կա, կանգուն մնում է հավիտյան, գրված Աստվածաշնչի մեջ։ Իսկ մենք քրիստոնյաներս ոչ ասում ենք դուք սխալ եք, մենք երկնքում պետք է առնենք, երկիրը կորի, այրվի։
Էլի ենք Աստվածաշնչով ասում, էլի պետք է այրվի, էլի հոգիների երկնքում պետք է ապրեն։ Բայց մենք վերցնում ենք մի մասը, նրանք մի մասը, հենց դա է պատճառը, որ այսօր մարդիկ բաժանվում են։ Տարբեր եկեղեցիներ, տարբեր վարդապետություններ, տարբեր հիմքերի վրա են։ Ես կոչ եմ անում բոլորին էլ Սուրբ Հոգիով առաջնորդվեք եւ բոլորը մեկտեղ Քրիստոս կլնեք, բոլորը Քրիստոսի կամքը կատարեք, բոլորը սիրով քուրու եղբայր կլնեք իրար հետ։ Սա է Աստծո ուզածը, սա է Աստծո կամքը։ Ինչի համար են կռվում։ Մեր տգիտության համար։ Մեկն ասում է գրված է ախր, Աստված մարդու հետ չի խոսա, մարդու հետ Աստված ոչ մի մարդ ասուն չի տեսե։ Իրոք գրված է, ոչ մի մարդ ասուն չի տեսե, չի կարա տեսնի։ Բայց Աստված ասում է մի տեղ էլ, մի այլ տեղում էլ Աստված ասում է, որ ես Մովսեսի հետ դեմ մարդեմ նստում խոսում եմ։ Հասկանում եք, սրանք պետք է մենք հասկանանք, լիքը տեղեր կան նմանատիպ, ես չեմ ուզում սաղ տեղերը հիշեմ ժամանակի առումով, դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս, վեճը չարից է, վեճը չարից է։ Աստված օտար լեզուներով է երբեմն խոսում մեր հետ, երբեմն խառնաշփոթության Բաբելոնին գերի է ուղարկում մեզ, որ տենա Բաբելոնի գերության մեջ մենք հավատարիմ կմնանք ասում, թե մենք մեր չարությունը կշարունակենք մինչև վերջ։ Կինը գլուխը թող շուկ գցի ծածկի, միտեղ էլ ասում մենք ազատ ենք, ոչ կին կա, ոչ արու։ Երկնքի արքայությունում։ Երկնքի արքայությունը Հիսուսն ասեց ձեր մեջ փնտրեք, մեր մեջ ոչ կին կա, ոչ արու։ Մի եկեղեցի կազմակերպություն անպայման գլխին շորա գցեմ, եթե չգցի չեն ընդունի, այն մյուս կազմակերպությունը չի գցում։ Այն մեկը գցվում է, այն մյուսը չէ, բոլորը վերցրած է Աստվածաշնչից, բայց ամեն մեկը մի մաս են վերցրել, այն մյուս մասը չեն վերցնում։ Եվ սրա համար ով է օգտվում այս իրավիճակից, այս տգիտության իրավիճակից օգտվում է Սատանան, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Որովհետեւ բաժանումներ, վեճեր, դատեր, բամփասանքներ առաջանում այս տգիտությունից։ Լավ, ես տեսեք։ Աստվածաշնչի մեջ կա կին Հեզաբել անունով, որ Ակաբի կինն էր, ամենքս էլ գիտենք, ամենաչար կինն էր, Հեզաբելի վարդապետություն, Հեզաբելը ոնց ինչ արեց, կարդացեք թագավորած գիրքը, մնացորդած գիրքը, մի խոսքով, Հեզաբելի մասին ամենաբացասական կերպարն է Հեզաբելը Աստվածաշնչի մեջ։ Կինը, որ իշխում է տղամարդուն, կինը, որ անում է այն, ինչ որ տղամարդն անում։ Եվ Դալիլան, այսինքն, տեսեք, Հեզաբել նշանակում է անբնակ, անբնակ, եթե իմ միջի կինը անբնակ է, եբրայերեն լեզով է Հեզաբել կոչվում, հայերենով անբնակ, ռուսերենով մեկ այլ ուրիշ բառ է, անգլերենով մեկ այլ ուրիշ բառ է։ Միտքը հասկացեք, անբնակ, երբ որ Հեզաբել են ասում եվրեները, նրանք ասում են անբնակ, Աքաբի կինը անբնակն է։ Հասկանում եք թե չէ։ Սիրելիներ, սա շատ կարևոր է այս անունները իմանալը, կոնկրետ անուններով դիմելը մեկը մյուսին։ Երբ որ ասում ենք Քրիստոսն է, մենք քրիստոնյա ենք, մենք ասում ենք մենք օծյալ ենք, մենք օծյալական ենք, օծյալ ենք մենք, օծված ենք Քրիստոսով, սրբությունով օծյալ ենք մենք, այսինքն մենք քրիստոնյա ենք։ Քրիստոս բնագրով թարգմանվում է օծյալ Տեր։ Երբ որ ասում ենք Հիսուսը պետքա փրկի աշխարհին, Հիսուսը բանն է, խոսքն է ասում, խոսքը պետքա փրկի։ Խոսքը ես մինչև չիմանամ, որ արդյունք կանդեմի գնա այդ ճանապարհով։ Ես այդ խոսքն է, որ արդյունք կա չեմ հետմու փրկվում եմ։ Խոսքն է, որ ինձ ասում է մի կողացի հետևը մահն է, մի կողացի պատժվելու ես դրա համար, այդ խոսքն է ինձ փրկում։ Մի խոսքով, լավ, մի խոսքով, սիրելի քուրիս եւ եղբայրս, ես գիտեմ, որ հոգով առաջնորդողները բոլորը էլ հասկանում են այս, իսկ այն վիճաբանության հակառակության հոգիովները, որոնք ես նորից ահագին բան եմ անել, որ հակառակ ինձի բաներ են գրել, շատ կոպիտ, անտաշ բաներ են գրել, էլի, ինչի համար եմ սենց ասեմ, որ ես չեմ դատում իրանց, ուղղակի իրանց տգիտությունն է, իրանց հոգևոր հասակի ցածրության պատճառով են տես բաներ արել։ Տենց հակառակ բաներ գրում, չհասկանալով են անում իրանք։ Դրա համար ես իրանց համար աղոթում եմ, որ իրանք աճեն հոգով, աճեն այնքան մինչև հասկանան ինչա գրված։ Մինչև հասկանան ու գրկապած Քրիստոսի հետ գրկախառնվեն։ Լավ։ Տեսեք, Հեզաբել նշանակում է անբնակ, սա կինն է։ Կին հասկացողությունն է, սիրելի հարց տվող, տեսեք, որ այս կինը, որը անբնակ է իմ մեջ,
անընդհատ հակառակ բաներ անելու ասում։ Այսինքն բնակություն եթե չունի, միջի ցանկություն, միջի կինը, եթե բնակություն չունի, ի՞նչ է նշանակում բնակություն չունենալ։ Մեկ արդարության մեջ է բնակվում, մեկ չարության, մեկ աֆերիստության, մեկ կեղծավորության, մեկ ագահության, մեկ ողորմության, անբնակ է, բնակելի չի ինքը։ Մեկ էս եկեղեցին անտրեմ, «Ո ես ինչ լավ հովիվ է», ինքն է որ կա։ Մեկ էլ մեզ չէ, էսի լավը չէր, ինչ եկեղեցի ունեն, ինչ մեծ եկեղեցի է, ճիշտ էսի այդ բնակություն չունեցող ցանկությունն է մարդու մեջ, որը տանում է մարդուն մեղքի, որը տանում է մարդուն կործանման։ Հայտության մեջ ասում է Հեզաբելի վարդապետությունն ունեք դուք, որը ասում տհաճա, որը ասում հաճելի չի։ Այդ տիպի կնոջից չբաժանվեմ ես։ Այդ տիպի կնոջից ասու կամքը չի, որ մարդը բաժանվի, որ սպանա քո հին անձը, իր կնոջ հետ միասին։ Այս ցանկությունն է Հեզաբել, որը նշանակում է, տեսեք, չար կանանց հանել եմ ստեմի տեղի վրա, եւ Դալիլա, թույլ, նվաղուն։ Դալիլա նշանակում է թույլ, նվաղուն։ Մեր միջի ցանկություն կա մեր մեջ, որ թույլ է։ Ես գիտեմ ասո պատվիրանը, որ չի կարելի ենթադրենք խմել։ Ես մի մարդ գիտեմ աշխարհի մեջ խմելա շատ, եկել է հավատքի ու սիրտը ձգում է անդադ խմելը։ Ցանկությունը վառում է իրան որ խմի։ Հասկանում եք, թույլ է, նվաղուն է այդ ցանկությունը։ Նմանատիպ բաներ մենակ խմելու վրայով չէ։ Մեր բոլորի մեջ էլ կա, ինչ որ մի բանի վրայով թույլ ենք, չենք կարող մեր փորձանը ամփերենք, չենք կարող պահենք այդ պատվիրանը։ Մեր ցանկությունը հաղթում է մեզի։ Ոնց որ Սամսոնը երևելի էր։ Սամսոնը արեգակնային է թարգմանվում, երևելի է թարգմանվում։ Իր ուժը իր մազերի մեջ էր, այսինքն շնորհքի մեջ էր։ Բայց իր ցանկությունը թույլ էր, նվաղուն էր, Դալիլան էր իր ցանկությունը։ Շատ թույլ էր, ինչի համար էր թույլ այդ տիպի հզոր, աստվածային, արեգակնային մարդու ցանկությունը, ինչի պետք է տես թույլ ու նվաղ լինի, որովհետև ինքը ուխտավոր էր։ Սամսոնը ուխտավոր էր սիրելիներ, եթե մենք ուխտ ենք կապում մի բանի համար, չէ, ուխտ եմ կապում, ես հիշում եմ աշխարհի մեջ, որոշում էի անում, ուխտ էի կապում, ասուն չէի ճանաչում դեռ, չպետք է ծխեմ, ծխելը թարգելու եմ։ Մի օր, երկու օր, երեք օր զսպում ինձի հազիվ, հենց ընկերներիս ինք հանդիպում կամ հենց ուտել խմելու առիթեր լինում, մի երկու բաժակ խմում էի, արդեն ցանկությունս ինձի հրամայում էր։ Ոչ թե զորում էր ասում է դել ավելի խմի կամ ծխի բան, այլ հրամայում էր ոնց որ ես էլ այնքան թույլ ու նվաղ էր իմ ցանկությունը, որ ես հնազանդում էի դրան, չէի կարող պահեի։ Այսինքն օգտագործում էի խմիչքը կամ ասենք ծխելը կամ մի ուրիշ բանը։ Մարդկա բամփասելու համար մի ուրիշի չարությունը շատ է ուզում ասել ես եղբորը։ Մի չար բան արե իմ համար ես եղբայրը, ես ուզում եմ կիսվեմ ես եղբայրներից հետ։ Աստվածային խշմտանքս ինձ ասում է մի չարախոսա, իր չարությունը մի պատմա քո եղբայրը։ Չարությունը ճիշտ է, սխալ արե, բայց դու որ ասում ես իրան իր չարությունը, չարախոսությունը է դա։ Չարը փոխանցում ես, պետք չի մի ասա։ Այդ եղբայրը կա, բա որ ատի իրան, քո պատմելով։ Ես եմ պատասխան տալու, հասկանում եք սիրելիներ։ Դրա համար ես զսպում եմ ինձի չեմ ուզում ասեմ, բայց պահա գալի, խոսում եմ, խոսքի մեջ մեկ էլ ասում եմ վրա։ Ասենք նմանատիպ թեմա է առաջանում, ես մի անգամից ասում եմ։ Թույլ ու նվաղում է, ես որ խոսք եմ տվել չասեմ, այդ իմ խոսքը ուխտավորությունը։ Խախտում եմ, թույլ է իմ ցանկությունն։ Հասկանում եք, երբ որ դուք որոշում եք մի բան չանեք, անընդհատ սայթակում եք դրա մեջ, ջանք եք անում, ուժ եք գործադրում, որ չանեք։ Բայց մինչև որ հասնում եք ամբողջապես չանելուն, ապաշխարելուն, մի քանի անգամ սայթակում եք, որտեղ ձեր ցանկությունը թույլ ու նվաղուն է։ Տեսեք, Հագար, նշանակում է թափառական, Հագարին գիտենք, Աբրահամի աղախինն էր, թափառական է նշանակը։ Հագարով սերունդ չելավ Քրիստոսի, որտեղ թափառական էր նորից, Հագար նշանակում է թափառական մտքերի մեջ էր։ Մեկ Եհովան Աստված, մեկ իր կրակի աստվածներին եթե մեկ օրինակ եմ ասում, իմ մարդիկ կան, տեսեք, սիրելիներ, ես հավատացյալ կին գիտեմ, որ իր ընտանիքի մեջ հարսն ու տղեն ուզում էին բաժանվեին, միշտ կռվում էին իրար հետ, թե ինչ, գնաց թուղթուկ իր անողի մոտ։ Այնքան էր եկեղեցիներում ասել, այնքան էին աղոտ կարել, չէին ուղղվում այս հարսն ու տղեն իրա։ Ու թաքուն բոլորից գնացել էր թուղթուկ իր անողի մոտ։ Նա թափառական էր, նա չէր վստահում ասում, թափառում էր, հասկանում եք, ու նմանատիպ բաներ նորից եմ կրկնում մեր բոլորի հետ էլ կատարում ահուլ նման, ոչ թե կոնկրետ մեր երեխեքի հաշտության, այլ ընդհանրապես կյանքում լիքը իրավիճակներ կան, որ մենք
դառնում ենք թափառականներ։ Դա հենց Ադամի հին մարդու կանայք են, որը նաև մեր մեջ է սիրելիներ։ Մեղքող նշանակում է ով է նման Աստծուն, մեղքողն էլ գիտեն Դավիթի կինն էր, այսինքն Սավուղի աղջիկը հա Դավիթի կինն էր, որ ինքը Աստծո ով է նման Աստծու նման ենք մենք, ինքը հպարտության մի բան կար իր մեջ, որ Դավիթի վրեն իր գլուխն էր Դավիթը, իր ամուսինն էր Դավիթը, Աստծու սիրելին էր Դավիթը, բայց մեղքողը, որ մենք Աստծու որդի ենք, ծիծաղած Դավիթի վրեն, ամոթա ինչ ես պարամ, մերկացած այդ մարդկանց մեջ դու թագավոր ես, այսօր կան չէ հավատացյալներ, որ իրանց բարձր աստիճանի վրա են դնում, ես հովիվ եմ, ես նայում եմ սրանց, դա մեղքող ցանկությունն է իրանց մեջ, գործը, սիրելիներ։ Դրա համար սա էլ Աստծուն հաճելի չի։ Լավ, եկեք մի քանի հատ դրական կանանց մասին խոսանք։ Սա հին Ադամի կանայք էին։ Իսկ նոր Ադամի, երկրորդ Ադամի ցանկությունը, տեսեք, Սառան էր, որը կոչվում է իշխանուհի։ Սառայի մասին գրված է Աբրահամի կինն էր Սառան։ Սառայի մասին գրված է, որ ինքը իշխանու էր, այդ ցանկությունը իշխանու էր, արդարության մեջ իշխանու էր, հավատքի առաջնորդի կինն էր ինքը։ Աբրահամի կինն էր, ու իշխում էր ինքը։ Հասկանում եք, այդ ցանկությունը արդարության, հավատքի վրայով իշխում էր ամեն բանի։ Սա աստվածային կինն է։ Սա աստվածային հաճելի ցանկությունն է, ասենց ասած։ Եվ Աբրահամին ինքը ինչ էր ասում, Տեր էր ասում ինքը։ Սառան ասում էր Տեր, հավատքին Տեր էր կոչում։ Մեր ցանկությունը պետք է միշտ Տեր կոչի Աստծուն, արդարությանը, բարիությանը միշտ Տեր պետք է կոչի։ Սա է Աստծուն հաճելի կինը։ Աբիգիա, բերկրանքի աղբյուր։ Բերկրանք, հասկանում եք ինչ պահա, Աբիգիան Նաբաղի կինն էր անզգամի, որը հետո Դավիթը ամուսնացավ իր հետ Նաբաղի մահից հետո, եւ Աբիգիան բերկրանքի աղբյուր, հասկանում եք, երբեմն սիրելիներ, մենք մեր ցանկությունը պաշտամունքի ժամանակ, երգելու ժամանակ, աղոթքի ժամանակ, ինչ որ մի հատ բարեգործության ժամանակ, ինչ որ մի հատ մեկին օգնելու ժամանակ, օրինակ իմ մեջ, գիտեք ինչ ա եղել, մեկը զանգի ասել է արկած եղբայր, ես շատ ծանր վիճակի մեջ եմ, կամ երեխես ծանր է, կամ ամուսինս չի ապաշխարում, խնդրում եմ աղոթեք իրանց համար, ու ես աղոթել եմ, ծոմ եմ պահել, առանցին, հեռախոսով ենք մենք ընդամենը խոսացել, ծոմ եմ պահել, հետո որ մի որոշ ժամանակ հետո զանգել է ուրախությունից, թե ամուսինս էլ չի եթե մեզ կողմ արդեն վերադարձել է, արդեն ընդունում է Քրիստոսին, դա իհարկե ժամանակ է տևում ամեն մեկի մոտ տարբեր ժամանակներ են, երբ որ այդ ես լսում եմ սիրելիներ, բերկրանքի աղբյուր է, բերկրություն է գալի իմ վրա, ուրախություն է գալի իմ վրա։ Եվ որ ասում եմ մի հոգու դարձի գալուց երկնքում հրեշտակներն ուղարկում են, ուրախանում են, իմ միջի հրեշտակները ցնցում ու ուրախանում են, սրտանց ես ուրախանում եմ։ Հիշում եք, երբ որ առաջի անգամ մտել եք եկեղեցու անդամները ոնց են ուրախացել ձեր համար։ Ոնց են սենց սիրով լսվել ձեր համար։ Երկնքի հրեշտակներն են իրանք, որ ուրախանում են ամեն մեկի դարձի գալու համար։ Դա բերկրանքի աղբյուրն է։ Մեկին օգնում ես, այն նեղ վիճակից դուրս է գալի, բերկրություն ես զգում, ուրախություն ես զգում։ Սա աստվածային կինն է, նորից եմ ասում, սա երկրորդ Ադամի կինն է, մեր ապաշխարող մարդկանց հոգևորների կինն է։ Դա լինի կին ֆիզիկապես, աղջիկ թե տղա, կապ չունի։ Աղջիկն էլ ունի իր մեջ կին, բերկրանքի աղբյուր։ Աղջիկն էլ ունի իր մեջ Հագար, Եզաբել, Դալիլա եւ այլը։ Աղջիկն էլ ունի այդ ցանկությունները։ Բայց Աստվածաշունչը հոգևոր մարդու մասին է խոսում, սիրելիներ։ Ոչ թե ֆիզիկական աղջիկ տղուն առանձնացնում է, նույն մարդն է, նույն Ադամն են, աղջիկն էլ տղեն է։ Ռաքել նշանակում է գառնուկ, Ռաքելը Հակոբի կինն է, սիրելիներ, գիտենք, որ Ռաքելը Բենյամինին եւ Հուդայի մայրն էր, չէ, կներեք, Բենյամինի եւ Հովսեփի։ Ռաքելը Հակոբի կինն էր։ Ռաքել թարգմանվում է բնագրով գառնուկ։ Մեր մեջ կա ցանկություն, որ հեզը խոնար ենք կլնեմ։ Մեր գլխին քար ջարդեն իհարկե պարագայի մեջ։ Լուր ենք կլնեմ, համբերում ենք, Տերը օրհնի քեզ, անցած անգամ մի եղբորի հետ խոսում ենք, Տերը օրհնի, աղբեր ջան, գառնուկ, կարծես գառնուկ կլներ, հասկանում ես, եւ մեր մեջ էր կա այդ ցանկությունը, երբեմն մեզ ցույց են տալի որպես գառնուկ։ Իսկ երբեմն էլ մենք իրականում գառնուկներ ենք։ Այն որ ցույց են տալի մեզ որպես գառնուկ, դա թափառականն է, դա մերը չի։
Բայց որ իրականում մենք գառնուկ ենք, իրականում մենք խոնարհու հեզ ենք ամենքի առաջ։ Սա գառնուկ է նշանակում։ Այն ցանկությունը մեր միջի, որ հեզ ու խոնարհը դա Աստծո կամքն է, Աստվածային կինն է, ասենց ասած։ Մայրամ նշանակում է դառնություն։ Մայրամ բնակերով թարգմանվում է դառնություն, հոգնած բեռնավորված այս աշխարհից, մեր մեջ, ամեն մի հավատացյալի մեջ, եթե մայրամ չլինի, ինքը չի կարող հոգուց ծնվի։ Եթե այս աշխարհի հանդեպ ինքը դառնացած չլինի, այսինքն մեղքի հանդեպ, աշխարհի ես նկատում եմ մեղքը, աշխարհի մեղքի հանդեպ դառնացած չլինի, իր մեջ արդարությունը չի ծնվի, Քրիստոս չի ծնվի իր մեջ։ Մայրամ, Աստվածային կին է ինքը, տեսեք Քրիստոսի մայրամը Աստվածաշնչի մեջ կա, Հակոբի մայրամը, Հովանեսի էլի մայրամ էր, այն մյուս մայրամը, որ անառակության մեջ էր, բայց զզված դառնացած անառակությունից եկավ յուղով Քրիստոսի ոտքերը հոծրեց եւ հետո Հովանես Քրիստոսին հետևեց ու փրկվեց, դառնացած էր ինքը աշխարհի հանդեպ։ Այս խորհրդապատկերն է, մեր մեջ կա դառնություն, որ զզվում ենք մի բանից, մինչև չզզվենք մենք չենք ապաշխարի, սիրելիներ, նայեք, այս էլ է մի տեսակ նրբություն, որ պետք է մենք անպայման գիտակցենք, որ մեր մեջ կատարվում է դա։ Եթե ինձ գնում եմ պաշտամունքի ինձ ասում են շալվար պետքա չհագնես, գրվածակինը պետքա շալվար չհագնի։ Մինչև ես այդ խոսքը չսիրեմ, չհիասթափվեմ այդ շալվարից, ես չհագնեմ այդ շալվար, էլի սիրտս շալվարին կպած է։ Ես օրինակ եմ ասում, շալվարի մեջ մեղ չեմ տեսնում ֆիզիկական։ Այն նեղ լպրծրուն շալվար, որ ոնց են ասում մեր ժողովրդական բանով, որ ռաժոկով հակած շալվարը, էդի ոչ թե մենակ հոգևորներ, այլ աշխարհի մարդիկ են դեմ դրան։ Առաքինի շալվար, ես կին եմ տեսել շալվարով հիացել եմ իր առաքինության վրա։ Կոստյումչիկ, շալվար, համեստ։ Հասկանում եք, սիրելիներ, հարցը ֆիզիկապես այդ երևույթի շալվարը չի։ Հագուստը կնոջ եւ տղամարդու խոսացել ենք այդ թողարկումը կնայեք անպայման։ Մինչև չդառնանաս դու դրա հանդեպ, մինչև չհոգնես դրանից դու չես կարող ապաշխարես։ Ես հիշում եմ մի հատ դեպք պատմեմ։ Միտեղ Մոսկվայում ուրեմն տնային պաշտամունք էր, ես նոր եկել էի Մոսկվա, նոր, շատ շուտ էր եկա մի որոշ ժամանակով նորից հետ գնացի Հայաստան մենակ։ Եվ պաշտամունք էի եթում, տնային խմբակ էր, լուսամուտի մոտս ես նստած եմ, հələ պաշտամունքը չի սկսել, մարդիկ նոր գալիս են, ես մի քիչ շուտ էի գնացել։ Ու լուսամուտից նայում եմ ներքև, հետ պադյեզդի երկրորդ հարն էր պաշտամունքը կարծեմ։ Առաջի հարկից մտնում էին պադյեզդ մարդիկ ու ես նայում էի, էլի դեմքները իրանց։ Ու տեսա մի հատ աղջիկ։ Մտավ ներս, հա, գալիս էր այս աղջիկը կարճ հագած, շատ կարճ սենց, շատ կարճ։ Եկավ հասավ դրան դեմը, պադյեզդի դեմը կանգներ, այս յուկեր սենց իջացրեց, երևի ֆրոսներ էր, կարճացներ էր, ինչ էր արել, չհասկացա, ձգեց, իջացրեց մինչև ծնկերը, դաժե ծնկերից ներքև մի քիչ։ Ես ուշադրությունս գրավեց, ես ինչ անեմ։ Ու մտավ ներս, մի երկու րոպեից տեսա մտավ մեր սենյակը, քույրիկ էր ինքը։ Դե մարդկանց հոբլի չասեմ, հոբլի չծիծաղան, բանձեն չանեցի։ Պաշտամունքը վերջացավ, թեյ հյուրասիրեցին եւ այլ, այդ աղջիկը շուտ գնաց։ Ու նորից լուսամուտի կողքից ես նայեցի, տեսա այդ նույն աղջիկը, շալվարս ես կներեք յուկեն։ Ֆրսնելով բարձրացրեց վերև նորից կարճ տիպի ու գնաց։ Տենց անելու գնաց։ Լսեք, որ ինքը տենց երկարասեց եկավ, իրա ցանկությունը հոգնած չէր, բեռնավորված չէր, զզված չէր, այն պատվիրանը, որ առաքինի թողնի կինը, չէր հասե իրան այդ պատվիրան, ինքը չուներ այդ պատվիրանը։ Երբ որ կհոգներ կձանձրանար դրանից, նոր այդ պատվիրանը կարար ինքը կատարեր։ Սա է դառնություն հասկացողությունը, որը նորից եմ կրկնում աստվածային կնոջ հատկությունն է։ Լիա, որը նշանակում է հոգնած, նորից նույնը Լիան Հուդայի մայրն էր, Հովսեփի կինը։ Լիան Հուդայի սերունդից Քրիստոսը ծնվեց, հոգնած հասկացողությունը գիտեք որն է, հենց որ հոգնած աշխարհից էլի դառնացած նույն մտքերն է որ խորանում ենք։ Հենց իր երանքից Քրիստոսը ծնվեց։ Նորից նույն միտքն է սիրելիներ։ Հռութ նշանակում է բարեկամություն, հռութը թեև օտարազգի կիներ ինքը, բայց բարեկամություն անելով, բարեկամություն է նշանակում։ Մեր մեջ կա մի ցանկություն, որ ես հենց հիմի Եհովայի վկա մի հատ մոտիկ ընկեր ունեմ ես, Նիժնի Նովգորոդում ապրում։ Ինքը Եհովայի վկա, մենք զանգում իրար հետ սիրով խոսում ենք, կիսվում ենք։ Թեև Աստվածաշնչի թեմայով շատ քիչ ենք խոսում իրար հետ, շատ քիչ ենք կիսվում, որտեղ չենք հասկանում իրար,
Բայց մենք ընկերներ ենք, Հայաստանից մոտիկ մտերիմ ընկերներ ենք մենք եղել։ Հասկանեք, շատ հնարավոր է մի որոշ ժամանակ այս մեր մտերմությունից, բարեկամությունից հետո մեր իմ ու իր հարաբերությունից իր մտքերը բացվի, հասկանայինք ճշմարտությունը։ Իմ մտքերը իր խոսքերից ինչ-որ մի բաներից, իմ մտքերը ինչ-որ մի հայտության վրա բացվի։ Դրա համար բարեկամությունը, մտերմությունը ոչ թե Եհովայի վկայա վերջ կտրուկ։ Մերոնցից չի։ Անցած անգամ մի հատ ռուսական բան էին ուղարկել ինձի հեռախոսով, չգիտեմ, եղբայրները, քույրերը ուղարկել էին, մի sense բան է, մուլտիկի կարգով նկարահանված, մի տղամարդ հլում է բարձր շենքի, բարձրահարկ շենքից, որ իրան գցի։ Մի կին է գալի մոտենում, ասում է, հələ սպասեք, մի գցեք ձեզի, մի գցեք։ Դուք ասում է բապտիստ հավատացյալ եք, այս մարդն ասում է, հա, վայ, ես ինչ լավ է, ես էլ եմ հավատացյալ։ Որ եկեղեցի եք գնում, բապտիստական կազմակերպությանից, չգիտեմ ինչ անուններ է տալի, արտասահմանյան մուլտիկ էր նկարած։ Այս մարդն ասում է, հա, բապտիստական, ոյ, հալելույա, ես էլ եմ բապտիստական արտասահմանյան։ Ու ասում է, բապտիստական որ ճյուղում եք, ես թե են, ինչ որ ճյուղեր կա, չգիտեմ։ Այս մարդն ասում է, ես ճյուղում եմ։ Ես կինը, հալելույա, ես էլ եմ այդ ճյուղում, իսկ այդ ճյուղում որ բանն եք, չգիտեմ որ ինչի մեջ եք, ասում է, ես էլ եմ դրա մեջ, ուրախանում է գալիս է մոտիկ, փաթաթվում է, իսկ ասում է, ձեր հովիվն ով է, էսա թե էս մարդնա թե էս։ Այս մարդն ասում է, էս մարդն է։ Այս կինը մեկ էլ դե գնա դժոխ կա, ասում ու բրթում ասրանը վերևից գցում է։ Հասկացեք միտքը սիրելիներ, եկեք հասկանանք ամեքսել էլի իրոք ստեղ կա մի ցանկություն մեր մեջ, որը միշտ մեզ մղում է մեղքին։ Ամեն մեղք Աստվածաշունչն ասում է կնոջից է։ Այն անկանոն Աստվածաշունչի մեջ կոնկրետ տեղ կա գրված է։ Ամեն մեղքի աղբյուրը, ծնունդը, սկիզբը կնոջից է։ Ամեն մեղք կնոջից է, կոնկրետ գրված է, այսինքն տգետ ցանկությունից է։ Տգետ ցանկությունից։ Հիսուս Քրիստոս ասաց կգա ժամանակ ձեզ կսպանեն ու կմտածեն ասում պաշտանունք են անեմ։ Էդի կանեն նրա համար, որ տգետ են, ոչ ինձ են ճանաչում, ոչ հորը։ Դրա համար սպանում են ձեզի ու ասում են պաշտանունք ենք անում։ Ու այդ տգիտությունը իրանց հրահրմա սպանության, մեղքի, մահվան։ Եվ վերջապես հայտության 19:2-ի մեջ էլ գրված այն կնոջ մասին, պոռնիկի մասին, գազանի մասին, որ ծովերի վրա էր նստած, շատ քաղաքներ բոլորեցրեց եւ այլը, պոռնիկ կնոջ դատաստանը։ Սա էլ պոռնիկ հասկացողությունը մենք էլի կարծեմ խոսացել ենք այս թեմայով սիրելիներ, որ կինը երբ որ իմ ցանկությունը, իմ կինը Աստված է, ես ցանկանում եմ Աստծուն, արդարությանը, Հիսուս Քրիստոսին։ Եվ պահա գալի, մի քիչ առաջ խոսացինք այդ մասին, պահա գալի, որ ես ուզում եմ դիմեմ թուղթուկ իրանողներին, կամ ասենք միտեղ կաշարտամ, որ իմ գործը առաջ եթա, կամ միտեղ խափեմ, որ մի քիչ փող ունենամ աշխատողներից, ես այդ ամենն անելուց Քրիստոսից հեռվանում եմ ու սատանայի հետ եմ հարում։ Հարում եմ սատանային, այսինքն պոռնկանում եմ ես։ Իմ ցանկությունը, որը Քրիստոսին էր նվիրված, հիմի ցանկացա ես սատանայի այս կամքը անել, խափել։ Նշանակում է ես պոռնկացա։ Եվ հայտնության մեջ այդ պոռնիկ կնոջ դատաստանն ասում, որ պետք է լինի։ Սիրելի հարց տվող, տեսեք, ինձ թվում է պարզ եղավ, որ կանայք, մեր միջի կանայք, մեր միջի կանանցից մենք որ կանանցից պետք է բաժանվենք, որ կանանց պետք է ամուր պահենք։ Այն կինը, որը ցանկանում է աղոթքի, այն կինը բարեգործությունների, այն կինը, որ ցանկանում է Աստծուն, եղբայրասիրությանը, Աստվածպաշտությանը, որ ցանկանում է այդ ցանկությանը մենք պետք է ամուր բռնենք։ Աստված դրան ստեղծեց սկզբից մեր մեջ։ Աստված դրա համար ասեց չբաժանվեք, ես որ միավորել եմ դուք չբաժանվեք։ Բայց երբ որ մեր միտքը տգիտորեն գնաց սատանայի հետևից, այսինքն այն չար գայթակղությունների աշխարհի միջի, արդեն ի հայտ եկան լիքը կանայք մեր մեջ։ Մենք սկսեցինք բորնիկություն անելը, Հեզաբել կին ունեցանք, Փարիսեցի կին ունեցանք, չգիտեմ ինչ կին ունեցանք, թուր կին ունեցանք, նվախուն եւ այլ, եւ սկսեցինք սայթակել մեղքերի մեջ առաջանալ։ Այսքանը ձեր հարցի պատասխանը սիրելիներ, որ Աստվածաշնչի մեջ չկա մի հատ կին, մի հատ Ադամ, մի հատ Եվա ու վերջ։ Ձեր կանանց, Հիսուսը նոր կարդացինք այդ պահը, ձեր կանանց բաց թողելու համար, ձեր քարասրտության համար Մովսեսը գրեց։ Ուրեմն սիրելիներ, մեր մեջ կան կանայք, լիքը կանայք, բարի եւ չար կանայք։ Ձեր մեջ է դուք մի պահ կանգնեք ու մտածեք։
Մի պա քնելուց առաջ մի քանի րոպե մտածեք նոր քնեք։ Ձեր ցանկությունը ինչի է գնացել, ինչ է կարել, հիշեք անցածը։ Այս ներկա պահը երբեք մի մենակ ներկա պահով եզրափակվեք։ Ներկա իրավիճակով դատաստան երբեք մի արեք։ Նայեք միշտ անցյալը ու նայեք ապագան։ Անցյալում ինչ ա եղել, հիմա ինչ ա ծնվել, գալիքում ինչ կծնվի, ինչ կլինի։ Հասկացեք, արդարություն, բարիություն, սեր, անպայման պետք է մենք նայենք Քրիստոսի մեջ, Աստծո մեջ պետք է լինի մեր ամեն ցանկությունը, մեր ամեն կամքը։ Այսքանը մեր ամենքի շինության համար, եղեք օրհնված, եղեք զորացած, ունեցեք աստվածային կին, աստվածային ցանկություն։ Մի քիչ պահերա գալի, որ ասма օտարկինը քաղցրա, չէ, առակացի մեջ է կարծեմ գրված։ Օտարկինը քաղցրա, խափումա քեզ անթադ, հրապուրումա քեզ, բայց հավատարիմ մնալը Աստծո խոսքին, դա հավիտենական կյանք է։ Այն հրապուրանքը մի պահ կլինի, բայց կտանի տանջանքի ու դժոխքի։ Իսկ սիրո մեջ հավատարիմ մնալը Աստծո սիրո մեջ հավիտենական կյանք է սիրելիներ։ Աղոտ կարեք իմաստությունը թող ձեզ ավելանա, շատանա ու ամուր ու հաստատուն մնացեք այդ իմաստության մեջ, որը Հիսուս Քրիստոսն է։ Եղեք օրհնված, ամեն։